խոստովանանք ֆիլմն է, գրեթե բաց գիրք է, բայց ժապավենի վրա ու կադրերով։ Զորի Բալայանի հրապարակախոսական ժառանգության մեկ տեղումն է տեսախցիկով ու գեղարվեստական ժանրով։ 40 գրքից հատվածներ ավերծրած եւ դա մի ինչ արել է ռեժիսոր, ես ընդամենը գրքերն եմ գրել, եւ չեմ իմացել, որ ինքը ֆիլմը դարձնելու։ Սցենարի հեղինակն ու ռեժիսորը Արշակ Մարգարյանն է։ Ինչ գրել է Բալայանը, Մարգարյանը տարիներով ընթերցել է վերլուծել, մտքում կադր առ կադր դասավորել։ 1 ժամ 5 րոպե տևողությամբ ֆիլմ ստանալու համար 1 տարի էլ նկարահանել է։ Ոչ միայն այսօր արդիական են, այլև արդիական են լինելու մեզ համար բաղնել միուսօրնել, որովհետև դա մեր մասին է։ Խոստովանանքը 12 մասից է կազմված։ Ֆիլմի տարբերակներից մեկի հեղինակային տեքստն օրինակ Արմեն Ամիրյանն է ընթերցել։ Հասկացա, որ ես շատ քիչ եմ ճանաչում Զորի Բալայանին, սակայն նշանակի, որ մենք հանրությունը շատ քիչ է ճանաչում Զորի Բալայան քաղաքական ողջին, Զորի Բալայան քաղաքացուն։ Խոստովանանքի առաջին կինոդիտողներից է առաջին տիկին Ռիտա Սարգսյանը։ Ֆիլմը մեծ էկրանին առաջին անգամ է հայերեն։ Այդ պատերազմյան օրերի քրոնիկոնը, Արցախի հարցն ու 90-ականների Երևանյան օրերի պատմությունը առաջինը դիտել են Արցախում։ Լուսին Մկրչյան, Էդգար Դավթյան, Օրակարգ։